Ռետորական հարցերի չեմ Սենտիկինավանեսյան դարձյալ հա կարմրուկի դեպքերի աճի արձանագրվում անգամ մենք ունեցանք մանկահասակ երեխայի մա ինչ վերահսկելի է ինչ իրավիճակ կա այս Իրավիճակը վերահսկելի է իհարկե մենք ունենք բռնկում եւ կարող եմ ասել որ հենց այս պահին դեպի ավելի մարում է գնում բռնկումը իհարկե մեր զգոնությունը դրանից չի իջնում եւ հնարավորինս բոլոր բժշկական կենտրոններում բոլոր սիմպտոմները որոնք որ կարող են ուրեմն լինել նաև կարմրուկի պարագայում դրանք հետաքննվում են եւ արվում են բոլոր հետազոտման աշխատանքները որպիսի հանկարծ որևէ դեպք բաց չթողենք այո ցավալի ունեցել ենք նաև բալիկի մահվան դեպք պետք է ցավով նշեմ որ բալիկը պատվաստված չի եղել եւ ունեցել է այլ հիվանդություններ որոնք որ իրավիճակը շատ ավելի բարդացրել են Դրա համար եւս մեկ անգամ խնդրում հորդորում եմ որպիսի առավել եւս ազգային մեր օրացույցով սահմանված իմունիզացիոն ծրագրով երեխաների պատվաստումները օր չուշացնել եւ ճիշտ ժամանակին ստանալ որպիսի նման պարագաներ չունենանք։ Քանի տոկոս է Հայաստանում երեխաների պատվաստվածության ամբողջական պատվաստվածության մակարդակը։ Գիտեք, մենք ուրեմն մինչ կովիդյան ժամանակները ունեինք 94%, COVID-ի ժամանակ երբ որ առաջնային օղակը նաև աշխատանքը խաթարված էր եւ ինչ որ ժամանակ ունեինք այդ աշխատանքների ընդհատումը բավական իջել էր։ Մենք 2022 թվականին վերականգնել ենք մեր ցուցանիշները։ Հույս ունենք, որ այս տարի եւս պետք է ունենանք բավարար։ Մենք մեզ համար խնդիր ենք դրել, որ կառավարության ծրագրով պիտի հասնենք 95-96% ըստ տարիքային ուրեմն շեմերի եւ ամեն պիտի անենք, որ դրան հասնենք։ Տիկի նախարար, այս շրջանում, ինչքանը որ նաև իմ շրջապատից էլի կարողացա տեղեկանալ, նաև COVID-ի ինչ-որ նոր տեսակ է տարածվել կամ նման մի բան, մարդիկ այսպես համատարած վարակվում են ու բավականին ծանր են տանում, դուք ունեք նման ինչ-որ տվյալներ, թե դա ինչ է։ Որևէ նոր շտամ չկա, դրանք օմիկրոնի տարբեր ենթաշտամերն են, չունենք նման ուրեմն տեղեկատվություն, մենք գիտեք ժամանակ առ ժամանակ իրականացնում ենք դետքային հետազոտություններ եւ այս պահին այդ շտամն է շրջանառում, բայց լինում է, երբ որ գրիպը եւ կովիդը համատեղ է լինում անձի մոտ եւ դա իհարկե շատ սիմպտոմների առումով բարձ ընթացք է ունենում։ Այսինքն այս պահին դից կովիդի մասով անհանգստացնող իրավիճակ չունենք։ Չէ, անհանգստացնող իրավիճակ չունենք, զգուշությունը պետք է պահպանել, եթե ունեք ախտանշաններ, ապա իհարկե պետք է հնարավորինս քիչ մարդու հետ շփվել, որպեսզի վարակը չտարածեն, բայց դա վերաբերվում է ոչ միայն կովիդին, այլ նաև գրիպին եւ առավել եւս կարմրուկ ու այլ վարակիչ հիվանդություններին եւ հրատապ կերպով դիմել բժշկի, եթե ունեք անհանգստացնող սիմպտոմներ։ Մի բան էլ, Տիկին նախարար, Արցախցի մեր հայրենակիցների հետ կապած առողջապահական համակարգը, ինչ որ արտոնություններ կամ ինչ որ հնարավորություններ արտահերթ նրանց ընձեռում է, որ սոցիալական երեխաների պաշտպանության շրջանակներում նրանք կարողանան օգտվել առողջապահական համակարգից։ Իհարկե, ուրեմն հենց առաջի օրվանից մեր Արցախից բռնի տեղահանված քաղաքացիները ստացել են անհրաժեշտ առաջին բուժօգնություն, ստացել են հոսպիտալային բուժօգնություն եւ մեր նպատակն է նրանց հասանելի դարձնել ամբողջական մաքսիմալ փաթեթը, որ կա Հայաստանի Հանրապետությունում։ Նրանք օգտվում են բոլոր այս երաշխիքներից, ասեն որ արդեն ունենք 51,000-ից ավել քաղաքացիներ, ովքեր որ գրանցվել են առաջնային օղակում, ամբուլատորիաներում, պոլիկլինիկաներում, այսինքն սկսել են արդեն բնականոն կերպով օգտվել դեղորայքի ստանալու իրենց իրավունքն են իրացնում, ուղեգրվում են բժշկական կենտրոններ ավելի վիրահատական կամ այլ միջամտություններ ստանալու առումով։ Այո, նրանք օգտվում են Հայաստանում առկա ամենամեծ բժշկական փաթեթից, որը պետական պատվերի շրջանակներում առկա է։ Իրենք
Նույն աշխատակիցներին, հա, աշխատանքով ապահովելու ծրագիր իրականացնելու է։ Այս մասով էլ աշխատանքները ընթանում են։ Մենք մոտ 400 բուժ աշխատողների վերապատրաստման դասընթացներ ենք նրանց համար կազմակերպել։ Բացի դրանից, ուրեմն օրենքի փոփոխություն ենք նախաձեռնել, որը առաջիկայում ազգային ժողովում կընդունվի, եւ նրանց համար հավաստագրման պահանջը 1 տարի հետաձգել ենք։ Սա շատ կարևոր է, որ հնարավոր հավաստագրման պահանջը, որպեսզի նրանք արագ կերպով ընդունվեն աշխատանքի եւ 1 տարվա ընթացքում արդեն կունենան նաեւ պետության կողմից անվճար հիմունքներով տրամադրվող վերապատրաստման դասընթացներ եւ կլրացնեն իրենց ՇՄԶ-ները։ Թևիկ Վիրաբյանի կալանավորված լուսանկարն է պարզված, տեղյակ եք երևի, որ առողջական լուրջ խնդիրներ ունի, նախարարությունը այս առումով ինչ որ անելիքներ ունի, դուք հետաքրքրվում եք Հայաստանի Հանրապետության քաղաքացու կնոջ առողջական վիճակով։ Ուրեմն տեսեք, մեր առողջապահության նախարարության ենթակայության, գիտեք, քրեակատարական բժշկական օգնությամբ զբաղվող ՊՕԱԿ-ը ուրեմն բոլոր դեպքերով է հետաքրքրվում, կազմակերպում է նրանց բուժօգնությունը, եւ ես ձեզ հավելեմ, որ այսօր էլ կառավարությունը հավանություն տվեց Արմավիրի քրեակատարողական հիմնարկում բուժ ծառայության ամբողջական վերանորոգման, վերակառուցման եւ վերազինման առումով 90 միլիոն դրամ հատկացվեց, որ հենց նաեւ մեր ուրեմն դատապարտալները, կալանավորները հնարություն ունենան լավագույնս բժշկական օգնությունից օգտվել։ Կոնկրետ անձի վերաբերյալ ես երբևէ որևէ բժշկական գաղտնիք պարունակող տեղեկություններ չեմ հրապարակում, հարազատները եթե ցանկություն ունեն, կարող են դիմել եւ ըստ այդմ արդեն հասկանալ։ Արցախցիները եթե պլանային վիրահատության կամ բուժօգնության կարիք են ունենում, իրենց մասով ինչ լուծում է տրվում, պետք է վճարովի օգտվեն ծառայությունից, թե այլ պայմաններ են գործում։ Ոչ, պետք է գնան ուրեմն իրենց ընտանեկան բժշկի կամ թերապևտի մոտ, ստանան ուղեգիր եւ գնան ստանան անվճար հիմունքներով արդեն հիվանդանոցում պլանային բուժ օգնություն։ Այստեղ էլ պետությունը պետպատվերի շրջանակներում կփակի դա ծախսերը։ Իքին նախար Արցախից Հայաստան տեղափոխված պացիենտներ ինչ ճիշտ։ Մենք բավական դարձնանք։ Բացիցի։ Հա, հա։ Մեծամասամբ 10-12 հոգի են, որ բավական ծանր են։ Հայաստանում են մահացել աշխատանքերում։ Այդպիսի թվեր չեմ։